2014 թվականին սկսած մենք ունեցել ենք մեր տարածքները, սկսած Արցախով, վերջացրած Ոչ, ոչ։ Դուք որպես հայ, ես հասկանում եմ, որպես հայ եւ վարչապետ, դուք ընդունում եք, որ Արցախը հայկական տարածք է եղել։ Սահակյան ջան, Հայկական տարածքի մասին խոսք չի։ Ես Հենց այդպես, մի րոպե, մի րոպե, հայկական մի րոպե, տարածք համարում եք։ մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Հանգիստ, հանգիստ։ Հարց եք տալիս, ի պաշտոն եմ հարց տալիս։ Ձեր փոխարեն ով էլ լիներ, կարող են նմանատիպ հարցեր։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե սպասեք։ Ուրեմն, թող, թող։ Այո, լսում եմ ձեզ։ Ես ասել եմ, որ մենք Ադրբեջանի հետ խաղաղություն ենք հաստատել, Ադրբեջանի հետ խաղաղություն ենք հաստատել։ Ես Սահակյան, մի րոպե հարց եմ տալիս։ Ընկեր Սահակյան, Ճիշտ եմ խոսում։ մի հատ են կողմ գնա։ Բարով ես եկել, հազար Մի րոպե, մի րոպե, Այո, այո։ մի րոպե, Որովհետև հանրությանը պետք է հստակեցնել, որ Արի, արի, այո, ժողովուրդը պետք է Ուրեմն մենք հստակեցնենք։ Ադրբեջանի հետ խաղաղություն ենք հաստատել։ Այո։ 1991 Ես Սահակյան, մենք հետո թվականի, մի խոսենք րոպե իրար հետ։ սպասի, 91 թվականի Ալմաթայի հռչակագրի հիման վրա, ինչը նշանակում է անկախ Հայաստանի տարածքը, անկախ Հայաստանի տարածքը Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետության տարածքն է, իսկ անկախ Ադրբեջանի տարածքը խորհրդային սոցիալիստական Ադրբեջանի տարածքն է։ Եվ հետևաբար, քանի որ Խորհրդային Միության ժամանակ, այդ թվում Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը եղել է Ադրբեջանի տարածքում, մենք ճանաչել ենք Ղարաբաղը որպես Հայաստանի Ադրբեջանի Հանրապետությունը խորհրդային ժամանակահատվածում այլ քարտեզներ ունեցել։ Հայաստանի Հանրապետությունը ի սկզբանե երբ ճանաչվել է անկախ պետություն, սուտ չի կարող լինել։ Ձեր ասած Չէ՞ որ մենք մի ֆերով ձեր չենք հարցին խոսում, չէ՞։ պատասխանեցի։ Մենք ունեցել ենք մի րոպե։ 94 թվականին հստակ Մի րոպե, ռեալ մի քարտեզ։ րոպե։ Արցախը նույնպես ներգրաված է Ուրեմն, Հայաստանի Հայաստան, Հանրապետության մի հատ որպես քարտեզ, տարածք։ Նուրա։ Քարտեզներից հիմա չեն կարող։ Սա ես չեմ համարում է հիմնական Դուք քարտեզ։ չեք համարում, Վարչապետ։ դա ձեր խնդիրն է, Ոչ։ մենք համարում։